Հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության զուզին ծառայող, մեկը զոհվել է, պաշտպանության նախարարություն։ Մարտի 7-ին ժամը 12:40-ի սահմաններում Ադրբեջանի ԶՈՒ ստորաբաժանումները նշանառու կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել ՀՀԶՈՒ 2 զինծառայող, նրանցից մեկը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի պայմանագրային զինծառայող սերժանտ Հրաչ Արամի Մանասարյանը հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Վիրավորում ստացած մյուս զինծառայողի կյանքին վտանգ չի սպառնում։ Ուկրաինան Թինա Կանդելակի նկատմամբ հետախուզում կհայտարարի։ Ուկրաինայի դատախազությունը նախաձեռնում է ռուսաստանցի հեռուստահաղորդավարուհի Թինա Կանդելակիին միջազգային հետախուզում հայտարարելու գործընթաց, դրանից հետո, երբ փորձի անցնել այլ պետությունների սահմանը, նրանք կկալանավորեն իրավասում արմինները Ուկրաինային արտահանձնելու նպատակով։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի գլխավոր դատախազ Իրինա Վենեդիկտովան, փոխանցում է RBK Ուկրաինան։ Ռուս հեռուստահաղորդավարուհուն մեղադրանքի առաջադրվել դիտավորյալ կեղծ տեղեկություններ տարածելու մեջ, որոնք նա տարածում է հղումանելով իր լրատվամիջոցներով։ Դատախազները վերլուծելով ձեզ պատկանող Telegram ալիքի բովանդակությունը չափազանց զարմացան, դուք Կրեմլի ռազմական մեքենայի գաղափարների և կարգախոսների առանցքային տարածողներից եք, դու Թինա Թինգիվիևնա, դու, միթե սա կարող է ճիշտ լինել, պարզվում է կարող է և սա մաքուր ճշմարտություն է, դուք խնդրում եք ձեր ընթերցողներին չվստահել ոչ մի այլ տեղեկատվության, քան այն, ինչ իրենց է հասնում ռուսական հեռուստատեսության էկրաններից, դուք ոլորտի մարդ եք, վստահ եմ, որ պրոֆեսիոնալ եք և լավ գիտեք, որ ձեր այս կոչը հանցագործություն է։ Որպես գլխավոր դատախազ հայտնում եմ ձեզ, որ ձեր դատավարական կարգավիճակը Ուկրաինայում կասկածվող անձի կարգավիճակն է, երբ փորձես հատել այլ պետությունների սահմանը, իրավասում արմինների կողմից կկալանավորվես Ուկրաինային արտահանձնելու նպատակով, բայց ես քեզ չեմ առաջարկում հիմնվել իմ կարծիքի վրա, այլ առաջնորդվել քո փաստաբանների խորհուրդներով, ասել է գլխավոր դատախազը։ Հայաստանի փակուղին, Երևանի դղյակներն ու Սանասարի ճակատագիրը։ Հայաստանի խորհրդարանական խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը ի պատասխան վարչապետ Փաշինյանի այս շաբաթ խորհրդարանում իրենց ուղղված հարցադրմանը հայտարարել է, որ այո, Սանասարը ոչ թե Կուբաթլու։ Սեյրան Օհանյանն իր պատասխանին տվել է պատմաքաղաքական համատեքստ։ Պատասխանը հստակ է, որը սակայն հարց է առաջացնում, թե այդ դեպքում ինչպես է Սեյրան Օհանյանը տարիներ շարունակ բարձրաստիճան զինվորական պաշտոն զբաղեցրել մի նախագահի ենթակայության ներքո, որը միջազգային միջնորդների առաջ պատասխանատվությամբ բանակցել է Սանասարը Ադրբեջանին հանձնելու շուրջ։ Այդ հարցի պատասխանը եղել է մոտավորապես հետևյալի մաստով. «Բանակցել ենք, ձգձգել ենք, մանևրել, որ չլինի պատերազմի ստատուս քվոն պահպանվի»։ Այդ պատասխանը կարող էր եւ լինել տրամաբանական առաջին հայացքից, եթե առաջնորդվենք այն կանխավարկածով, որ կամ միջնորդ համանախագահներն էին հիմա Ադրբեջանի հետ միասին, կամ Հայաստանի հետ միասին նրանք հիմարի տեղ էին դնում Ադրբեջանին։ Ցավոք սրտի իրավիճակի զարգացումը վկայեց, որ հիմար քաղաքական վիճակում է հայտնվում Հայաստանը սկսած 2012-13 թվականներից, երբ Ադրբեջանը ակնհայտորեն անցավ պատերազմի հասունացման ռազմական դիվանագիտության ռեժիմին, Մինսկի խմբի համանախագահների լռության, հավասարության նշան պարունակող հայտարարությունների ուղեկցությամբ։ Դրան էլ զուգահեռ հայկական կողմը ստանում էր ավելի աննկատ բանակցային բովանդակություն և դիրք։ Այդ ամենը հետևանք էր հենց դրան, որ հայկական իշխանությունը Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի նախագահության շրջանում անցավ երկվության քաղաքականության։ Դրսում Հայաստանը փողզիչող էր, այդ թվում Սանասարը դրսի համար Հայաստանի պաշտպանության նախարարը հայտարարում էր, որ աղդամը մեր հայրենիքը չէ, իսկ ներսում խրախուսվում և հավատացվում էր իշխանության մակարդակով, որ աղդամն ակնա է, իսկ Կուբաթլուն Սանասար, իսկ դա ոչ թե դիվանագիտական հմտության և իմաստության, այլ պարզապես ինքնախաբեության կամ ավելի շատ միջուկային տերության միջնորդներին խաբելու մանր շուստրիության դրսևորում էր, ինչի համար վաղ թե ուշ պատասխան են տալիս կամ այդ խափողները կամ պետությունը, որ ներկայացրել են նրանք, իսկ առաջին ուժգինահազանգերը սկսեցին դեռևս 2014 թվականից, երբ օրինակ Ադրբեջանը խոցեց ուսումնավարժական թռիչք իրականացնող հայկական ուղղաթիռը օրեր շարունակ թույլ չէր տալիս դուրս բերել զոհերի դիերը, իսկ միջազգային հանրությունը անգամ մարդասիրական նկատառումներից ելնելով որևէ ճնշում չբանեցրեց Բաքվի այդ անմարդկային վարքագիծը փոխելու համար։
Հաջորդ ուժգինահազանգերը եղան 2015-ին և 16-ին ապրիլյան քառորդյային, որը հայկական կողմի առաջին նկատելի կորուստն էր։ Ընդ որում պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանն ասում է, որ քաղաքական ղեկավարները դրսում բանակցում էին Կուբաթլուի համար, ներսում իրենց հրահանգում էին պահել և ուժեղացնել Սանասարի պաշտպանությունը, բայց չգիտես ինչու այդ պաշտպանությունն ուժեղ չէր և 2016 թվականի ադրբեջանական հետախուզական հարձակումը ցույց տվեց հայկական պաշտպանության խոցելիությունը, որովհետև պատմաքաղաքական արժեք Սանասարը ամրացնելու փոխարեն հայկական ռազմաքաղաքական վերնախավի բարձրաստիճան ներկայացուցիչները Երևանում զբաղված էին դղյակների ամրաշինությամբ, անձնական և ընտանեկան շքեղ կյանքի կառուցմամբ, այդ կյանքի բիզնես երաշխիքների բյուրեղացմամբ, իսկ այդ ամենի քաղաքական միջոց դիտարկվող իշխանությունը ապահովում նաև Արցախի հարցում ներսի և դրսի այդ տրամագծորեն հակառակ երկվությամբ պետությունը մցնելով աշխարհաքաղաքական փակուղի։ Ռուսաստանի հրապարակային նվաստացման նոր ակտը, հայկական աշխարհի հրամայականը։ Թուրքիան չի ճանաչում Ղրիմի անօրինական բռնակցումը և աջակցումը Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը, հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարությունը Էրդողանի Կիև այցից առաջ։ Թուրքիան այդ մասին հայտարարում է պարբերաբար, ավելին Էրդողանը միառիթով հայտարարել է անգամ, որ Ղրիմը թե Ռուսաստանինը չէ, թե Ուկրաինայինը չէ, Ղրիմը Թուրքիայինն է ըստ Էրդողանի։ Այդ հայտարարություններն այլ բան չեն, քան Ռուսաստանի Դաշնության ՄԱԿ ԱԽ մշտական անդամ 5 երկրներից մեկի հրապարակային նվաստացում։ Օրինակ Ղրիմը չճանաչելու մասին հայտարարում են նաև այլ երկրներ, այդ թվում ՄԱԿ-ԱԽ-ը անդամ, որոնք պատժամիջոցներ են կիրառում ՌԴ-ի հանդեպ, դնում են քաղաքական պահանջներ եւ այլն, բայց այդ ամենը նվաստացում չէ, որովհետեւ Ռուսաստանն էլ նրանց հետ բաց արճակատման եւ բանավեճի մեջ է փորձում է պաշտպանել Ղրիմի հանդեպ իր որոշումը։ Այդ դեպքում մի կողմ թողնենք այն, թե ինչպես է այդ որոշումը գնահատում կամ բնորոշում մեզանից յուրաքանչյուրը։ Տվյալ պարագայում կատարում ենք փաստի արձանագրում, որ Ղրիմի հանդեպ որոշումը եւ գործողությունը դատապարտող երկրների հետ Ռուսաստանը արճակատվում է, բանավիճում փորձում է պաշտպանել իր քայլերը, իսկ ահա Թուրքիայի պարագայում Ռուսաստանը ոչ միայն լռում է, այլ ըստ էության փորձում անգամ արդարացնել Անկարայի դիրքորոշումները, ենթարկել դրանք մեղմասացության, խոսել բարեկամության, անգամ եղբայրության մասին։ Միանգամայն հասկանալի է, որ Մոսկվան դա անում է ատամները, կրճտացնելով այստեղ չկա կասկած, սակայն անում է, այսինքն հրապարակավ նվաստանում է, անկարող լինելով հակադարձել Թուրքիայի հայտարարություններին։ Թուրքիան մեծ հաշվով վերածվել է Ռուսաստանի հրապարակային նվաստացման սուբյեկտի, որի քաղաքականությունը գործնականում ի ցույց է դնում ներկայիս ռուսական քաղաքականության պերճանքն ու թշվառությունը, ավելի շուտ պերճանքի և թշվառության տխուր հարաբերակցությունը։ Ամբողջ հարցն այն է, որ այդ հարաբերակցության մետաստազների հանդեպ շատ ավելի զգայուն են այն երկրները, որոնք գտնվում են, այսպես ասած, հետխորհրդային կորում կամ Պուտինի խոսքերով ասած, ռուսական աշխարհի շրջանակում։ Օրերս Պուտինը հերթական անգամ հայտարարել էր այդ աշխարհն ամրացնելու մասին, նշելով, թե այդ աշխարհը իրենք չեն ձևավորել կամ ձևավորում, բայց իրենց խնդիրն է դարձնել այն այդ բազմադավան և բազմազան աշխարհում ներառված սուբյեկտների և բոլորի համար գրավիչ։ Ահա այդ իմաստով խիստ խորհրդանշական է, որ թյուրքական աշխարհի հորից բխող նվաստացման ակուսում հայտնված Ռուսաստանը գործնականում այլ բան քան ռուսական աշխարհը այլ ժողովուրդների և ազգերի նվաստացման միջոցով ամրացնելը, մտածել և իրականացնել գործնականում անկարող է։ Միևնույն ժամանակ, սակայն, հրապարակային հրատորաբանությունից անդին Պուտինի վերջին շրջանի քաղաքական վարքագիծը հուշում է, որ նա հայտնվել է այդ իսկ հրատորաբանության և գաղափարախոսության ծուղակում, որից ելքն է գործնականում չունի, քան այդ աշխարհի պահպանման իրավունք կորզել կամ Վաշինգտոնից կամ Պեկինից։ Երկուս թեք, սակայն, ՌԴ առաջ դրվում են թերևս բավականին կոշտ պահանջներ և ինչպես հետխորհրդային կորում գտնվող երկրների համար է բավականին նեղանում մանևրի տարածությունը, այդպես էլ Չինաստանի և ԱՄՆ միջև մանևրի տարածությունը խիստ նեղանում է ՌԴ նախագահի համար։ Սա իհարկե մխիթարություն չէ հետխորհրդային կորում գտնվող երկրների, այդ թվում Հայաստանի համար, քանի որ դրանից իհարկե մեր խնդիրները ոչ միայն չեն թեթևանում, այլև հագնում են իհարկե լրացուցիչ ռիսկերով, պահանջերով չափազանց աչալրջություն և այս դեպքում թերևս արդեն առանց հեգնանքի հայկական աշխարհի մտաբարոյականության և ռեսուրսային առավելագույն մոբիլիզացիա պետական խնդիրների լուծման շուրջ, մոբիլիզացիա, սակայն, ոչ կենացով և պաթետիկ հրետորաբանությամբ, ինչպես քարոր դար էր, մոբիլիզացիա շատ լավ պատկերացնելով այդ հայկական աշխարհի ներսում էլ շահերի և պատկերացումների տարբերությունները, սակայն դրանցով հանդերձ կազմակերպելով առարկայական և պրագմատիկ երկխոսություն այդ տարբերություններից ընդհանուր որոշումներ դուրս բերելու գործում։